Բարի երեկո, եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, առաջիկա օրերին առաջարկում եմ դիտել։ Ամբողջ ճշմարտությունը Լեռնային Ղարաբաղի մասին, Արցախ այցելած ու Բաքվի սև ցուցակում հայտնված ֆրանսիացի պատգամավորները Արցախի մասին առաջին ձեռքից կպատմեն գործընկերներին։ Մինչ այդ ֆրանսիացի խորհրդարանականները քննարկում ու քննադատում են Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականությունը։ Մեր զինված ուժերը զգոն են ու միշտ պատրաստ հետ մղելու Բաքվի ագրեսիվ ու սադրիչ դրսևորումները։ Ըստ պաշտպանության փոխնախարարի, ադրբեջանական կողմը միշտ փորձում է հոգեվարքային դրսևորումներ ցուցաբերել։ Հերոս սահմանապահներին հերոսավայել ընդունելություն, նրանք հիմա տանն են, բայց մտքով դեռ սահմանին են։ 15-օրյա արձակուրդից հետո կրկին պաշտպանելու են մեր սահմանի իրենց հատվածը։ Մեկ ամիս ու ոչ մի փոփոխություն, կամ ինչու են տուգանքներ նան արդյունավետ։ Սննդի անվտանգության տեսության աշխատակիցները կոչ են անում միս չգնել հակահիգենիկ տաղավարներից, կարծում են սա պատժի լավագույն միջոցն է։ Եվ Լոնդոնում աշխատավարձի բարձրացում են պահանջում մետրոյի աշխատակիցները, Ֆրանսիայում մասսայական գործադուլի մասնակիցները բողոքում են կենսաթոշակային բարեփոխումների դեմ, իսկ ֆինանսական ճգնաժամ ապրող Հունաստանի բարեփոխիչ վարչապետը պաշտոնից ազատել է բոլոր նախարարներին, բացի ֆինանսների նախարարից։ Նախ պաշտոնական մեկ լուր նախագահ Սարգսյանը հրամանագիր է ստորագրել Մուրադ Մուրադյանին Իրաքի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան նշանակելու մասին, նստավայրը Բաղդադ։ Զինված ուժերում հրամանատար զինծառայող փոխհարաբերություններն այսուհետև կկարգավորվեն օրենքով սահմանված կարգով։ Կառավարության օրենսդրական նախաձեռնությամբ սահմանվում են զինվորականների պարտականությունները, լիազորություններն ու իրավունքները։ Այդ մասին կառավարության 96 թվականի որոշումը զինված ուժերի կարգապահական կանոնագիր օրենքի նախագծի հաստատումից հետո ուժը կորցրած կճանաչվի։ Օրենսդրական նոր նախաձեռնությունը բխում է ոչ միայն սահմանադրության պահանջներից, այլև պաշտպանական բարեփոխումների ծրագրից։ Պաշտպանության փոխնախարար Արան Նազարյանը չի բացառել նաև նախագծի առնչությունը բանակում տեղի ունեցած վերջին դեպքերին։ Հստակեցվում են կարգապահական տույժի նաև խրախուսման տեսակները։ Օրենքի նախագծով զինծառայողին իրավունք է վերապահվում չկատարել հրամանատարի այն հրամաններն ու հանձնարարությունները, որոնք դուրս են նրա լիազորություններից և հակասում են սահմանադրության նոր օրենքներին։ Գործելու է նաև բողոքարկման կարգ։ Կարգազան զինծառայողները կարգապահական վաշտում անցնելու են խստացված 10-օրյա ծառայություն։ Մինչև ազգային ժողովի օրակարգ ընդգրկվել է, նախագիծը կներկայացվի նաև Վենետիկի հանձնաժողովին։ Որևէ հրամանատար, սրանից հետո եթե գերազանցի օրենքով սահմանված իր լիազորությունները, նա պետք է օրենքով սահմանված էլ պատասխանատվություն կրի։ Կամայականությունները այս օրենքով պետք է վերանան բանակից։ Ավելի ինտենսիվ աշխատանք կտարվի, որպեսզի իրենց իրավունքների և պարտականությունների առումով ավելի իրազեկ լինեն և ընդհանուր առմամբ իրավական ակտերը, օրենքը նորմ է, բացի իրավական բնույթ ունենալուց ունի իր մեջ նաև բարոյական բնույթ։ Խորհրդանական լսումներին պաշտպանական գերատեսչության փոխնախարարը անդրադարձել է նաև Ադրբեջանի կողմից վերջին շրջանում զինադադարի ռեժիմի պարբերական խախտումներին ու դիվերսիոն գործողություններին։ Ադրբեջանական կողմը միշտ փորձում է ինչ-որ հոգեվարքային դրսևորումներ ցուցաբերի, բայց դա որևիցե խնդիր դրանով չեն կարողանա լուծել, որովհետև մեր զինված ուժերը զգոն են և հետ են մղում ցանկացած ագրեսիվ դրսևորումներ, պրովոկացիոն դրսևորումներ։ Սահմանների պաշտպանության առումով արտահրոս բան չկա, միշտ էլ տեղի է ունենում, ուղղակի մի քիչ շատ են ագրեսիվացրել վերջի շրջանում, բայց կզսպեն։ Հայրենասիրությունը, արիությունն ու զգոնությունը գործով ապացուցած հերոսներին դիմավորում և ընդունում են հերոսավայել։ Հարազատները, համագյուղացիներն ու հյուրերը կենաց են ասում, փառք տալիս ու շնորհակալություն հայտնում նրանց։ Օրեր առաջ թշնամու հետ դեմ առ դեմ կենաց ու մահվան ձեռնամարտում, այսօր արդեն հայրենի գյուղում հարազատներով շրջապատված 20-ամյա Արմանն ու Խաչիկը 15-օրով արձակուրդ են գնացել, բայց ինչպես իրենք են ասում, զինվորի զգոնությունը չի թուլացել։ Ի դեպ նրանք երկուսն էլ ընտանիքի միակ որդին են ու երեխաներից ամենակրտսերը։ Գլաձորի գյուղապետարանում տոնական սեղան են գցում ու այս խոցքերով պատրաստվում դիմավորել իրենց հերոս համագյուղացուն։ 20-ամյա Արմանը 3 երեկոյան է գյուղացել, բայց հանգստանալու րոպե անգամ չի ունեցել։ Առավոտյան էլ շտապել է գյուղապետարան, մարզպետից, գյուղապետից ու դպրոցի տնորենից բարեմաղթանքներ ստանալու։ Սահմանապահ Արմանի քաջագործության կենացը խմելու համար գյուղապետն իր մառանին լավագույն գինին է բացել։ Եվ այն տղաները, որոնք վաղը այսօր բանակում են և գնալու են դեռևս ծառայելու հայրենիքին, Արմանի օրինակով հասկանալու են, որ սա է հերոսությունը, սա է զինվորի կեցվածքը։
Տոնից հետո գլադզոցի հերոսը շտապում է տուն, նվերստացած հեռուստացույցը միացնելու։ Այստեղ Արմանին սպասում են բարեկամները, հարևաններն ու ընկերները։ Բոլորից շատ թորան հերոսությունից տատն է հուզվել։ Իշտ արիմ կամոցել է թիրուս բավանի, լավ պախի եմ, լավ չյուջացի եմ, լավ տանջակով եմ պախը Արմանից։ Սեպտեմբերի 4-ի մարտից հետո Արմանն առաջինը Ռուսաստանում բնակվող խորն է զանգահարել։ Մոտ 3 տարի առաջ էր միասին որոշեցին, որ Արմանը պետք է հայրենիքում ծառայի։ Լավ, բաբջան, արխան։ Առողջություն ծնողը։ Անհանգստանալու կարիք չունի նաև Արմանի ընկերուհին, հարազատ գյուղ հասնելուց առաջ սիրահարձին, որն այցելել է նրան։ Փոքրիկ արձակուրդը Արմանը պատրաստվում է տանը անցկացնել։ Կարայի չգայի, դրա համար մեկ է, որ մի քիչ թեթևանամ էլի, դեպքը վրովս անցնել է խոսքի, քիչ էս կոմենքում, իմ տնեցին էս խոսքի, ամենաշատն է խոսքի, ինչքան է զանգես էս կոմենքում խոսքի էլի են չի։ Այսօրվանից արդեն պատվավոր գլադզորցին կզորացրվի 2 ամսից, արձակուրդին անձամբ է կերակրելու փոքրիկ ցլիկին, տատը խոստացել է զորացրվելուց հետո մատաղ է անելու։ Դիմավորեք Սևքարի հերոսին, դեռ գյուղ չհասած սահմանապահ խաչիկին, ողջունում, շնորհավորում ու շնորհակալություն են հայտնում բոլոր համագյուղացիները։ Տանը երիտասարդ ծինծարողին սպասում են ընկերները, բարեկամներն ու բոլոր նրանք, ովքեր լսել էին համագյուղացու քաջագործության մասին։ Քրոջ որդու համար պատանիք երի խաչիկը հիմա արդեն մարտաֆիլմերի հերոսներից է։ Որդու սխրանքները հիշելիս մայրն ամեն անգամ արտասվում է։ Հուզվեցի, որ իմ բալեն է ձևովալ է, ուրախացա, որ իմ բալեն հերոսա, իմ բալեն արդունալ է, քաջալել իմ բալեն։ Արձակուրդից առաջ մայրը խաչիկի մանկության լուսանկարներն էր թերթում ու հիշում, որդին երբեք խաղալիք զենքով չէր խաղում, բայց բանակում հիմա լավագույն կրակողներից է։ Խաչիկի խիզախության մասին գյուղում խոսում են բոլորը, ասում են Սևքարցի Սաքոյի արժանի հետնորդն է, ինքը զինվորը իր արարքը համարում է սովորական, դա իր պարտքն էր։ Այդ բանը պատկերացրել ենք պատերազմ առաջինը, որովհետև հենց թուրքը ներխուժելա հենց մեր մեջ, եթե մենք իրեն չսպանենք, ինքը հաստատ մեզ կսպաներ։ Հերոս սահմանապահի պատվին գյուղացիները մատաղ են անում ու իրենց փոքրիկներին պատգամում, բանակում ծառայելիս հետևել համագյուղացու օրինակին։ Տիգրան Դանիելյան, Գայան Էթամամյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Էջ միասնի սակրավորները նշում են գումարտակի տարեդարձը։ Տոներն այստեղ հաճախ չեն, մթնոլորտը հիմնականում աշխատանքային է ու լարված։ Իրենց մասնագիտության մասին ասացվածքը սակրավորները լավ գիտեն ու ամեն ինչ անում են, որ այն իրականություն չդառնա։ Արտիկի 20,000 բնակիչներին մեկ, բայց մեծ նվեր է մատուցել Հայաստան համահայկական հիմնադրամը 155 միլիոն դրամով։ Հիմնադրամը քաղաքում կառուցել ու կահավորել է նոր մշակույթի տունը։ Տեղացիների համար սա ոչ միայն մշակութային, այլ նաև կրթօջախ է։ Արտիկի ընտրությունն էլ պատահական չէ, մշակութային հարուստ ավանդույթներ ունեցող Շիրակում յուրաքանչյուր համայնք պետք է հնարավորություն ունենա մշակութային ակտիվ կյանքով ապրել։ Արտիկի մշակույթի տունը կկրի ամերիկահայ նկարիչ ու քանդակագործ Վարաս Սամուելյանի անունը։ Արտիկցիներն այսուհետև մշակութային միջոցառումները կկազմակերպեն նորակառույց մշակույթի տանը։ Այն կոչվում է Վարաս Սամուելյանի անունով, իսկ նրա կտավներն ու քանդակները մշտական ցուցադրության են դրված լինելու կենտրոնում։ Հենց ամերիկահայ քանդակագործի և նկարչի կտակով է կառուցվել շենքը, որը նա թողել էր հիմնադրամին։ Յուրատիպ նախագծով է կառուցված, շատ սիրուն է, նման են հենց նկարիչի գաղափարներին, քանի որ նկարիչը ուզում էր, որպեսզի իր կտակով կառուցվեր մի ասովոր շենք։ Մշակույթի տունը արտիկցիներին կծառայի որպես ուսումնական կենտրոն ու ժամանցի վայր։ Կենտրոնի տան տնօրենի ցանկությունն է վերականգնել իրենց քաղաքի ազգագրական երկին նախկինում հայտնի խումբը։ Գործելու է համակարճային գրադարան, շախմատի խմպակ և քանդակագործություն և գեղանկարչություն։ Շենքն իր ճարտարապետական լուծումներով դուր եկավ նաև վարչապետ Տիգրան Սարգսյանին։ Նա հուսով է, որ արդիկու մշակութային ալիք կբարձրանա և վստահ է, որ կենտրոնը արդիկցիների համար մշակութային բարձր մակարդակով միջոցառումների կազմակերպման վայր կդառնա։ Կտակի իր մի կետով ամերիկահայ քանդակագործը ցանկանում էր մշակույթի տուն կառուցել աղետի գոտում, իսկ թե ինչու ընտրվեց հենց արդիկը, պատճառը մեկն է։ Համայնքների համաչափ զարգացումը մեզ համար առաջնահերթություն է և կարևոր է, որ մշակույթը Երևանից տեղափոխվի մարզեր, և սա հենց դրա գեղեցիկ վկայություններից մեկն է։ Հիմնադրամը նման ծրագրեր շարունակելու է իրականացնել այլ համայնքներում ևս, իսկ Արտիկի քաղաքային իշխանությունները խոստանում են հաջորդ տարի արդեն անցնել քաղաքի ճանապարհների բարեկարգման խնդրին։ Գումարն ակնկալում են կառավարությունից։ Քաղաքի միջի փողոցները մենակ էս քարապ սալապադած է, մնացած փողոցները
լրի, ոչ ասֆալտ, ոչ մի բան։ Ճանապարհների ամեն ինչն է դժվարությունը։ Մեքենաները կոտրվում են։ Մարդիկ առանց այդ քարանկի փոշին գիշեն չեն նորից փոշի է։ Գործադիրի ղեկավարը 20,000 բնակիչ ունեցող Արթիկի խնդիրներին ծանոթ է։ Դրանք ըստ նրա հաղթահարելի են։ Մշակույթի կենտրոնի կառուցմանը կհաջորդեն նոր ծրագրեր, ստեղծելով այնպիսի մթնոլորտ, որ արթիկցիներին կապի իրենց հարազատ քաղաքի հետ։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Մեր կերպարվեստը շատ հարուստ ավանդույթներ ունի, գունեղը հետաքրքիր ու ներկայանալի։ Մնում է ժամանակակից մեկնաբանություններն ու տեխնոլոգիաներն օգտագործելով այն հետաքրքիր դարձնել նաև մշակութային շուկայի համար։ Այսօր Երևանում գումարվել է կերպարվեստի գործիչների համահայկական համաժողովը, որի կազմակերպիչ Սփյուռքի նախարարությունն ակնկալում է, որ այսպիսի մասնագիտական հավաքներն ավելի գործնական արդյունքներ կունենան։ Համաժողովին հղած ուղերձում նախագահ Սարգսյանը ազգային ներուժի այսպիսի համախմբումը կարևոր իրադարձություն է համարել հայ արվեստը պահպանելու, տարածելու ու զարգացնելու միջավայր ձևավորելու գործում։ Ինչպես զարգացնել և տարածել հայ կերպարվեստը, ինչպես ստեղծել այն միջավայրը, որի շնորհիվ մեր ներկայությունը ունենանք աշխարհի անընդհատ նորացող մշակութային քարտեզում և արվեստի համաշխարհային շուկայում։ Այս հարցերի պատասխաններն են փնտրում աշխարհի 15 երկրներից ու Արցախից ժամանած արվեստագետները Երևանում համահայկական համաժողովում։ Մենք աններելիորեն հապաղում ենք մեր մշակույթը ներկայացնելու գործում։ Մեր երիտասարդների գենետիկ ճաշակը դեռևս չի մեկնաբանվում, ասում է Մարտին Կակոսյանը, որը նախագծել է Տեխասի զինվորական հուշահամալիրը և որի քանդակած արծիվները զարդարում են Միացյալ Նահանգների ռազմական գերատեսչության մուտքը և ցուցադրվում են որպես խորհրդանիշ։ Նրա խոսքով մշակութային կցորդներ և արդիլերներ են պետք հայ կերպարվեստի մասին համընդհանուր անտեղյակությունը ցրելու համար։ Եթե աշխատանք տարբի, մենք կարող ենք ներկա լինել, ես խոսում եմ կոնկրետ այնպիսի մեծ արվեստի ակշնների, աուկցիոնների մասին, ինչպիսին է Սոտպին կամ Քրիստին, եթե դու որպես այդպիսին չես ներկայանում, շատ դժվար է։ Միայն խոսել Արշիլ Գորկի մասին կամ Նակյանի մասին քանդակագործ, դրանք արդեն դիտվում են որպես ամերիկացիներ։ Հայ նկարիչը պետք է նախ հայրենիքում ցուցադրվի և օտար չզգա, նկատում է արվեստաբան Ժանետ Լազարյանը Իրանից։ Մինչդեռ շատ գործեր, որ ազգային պատկերասրահին նվիրել են պարսկական ջրաներկի հիմնադիր հայ նկարիչները, որևէ պատկերասրահում չեն ցուցադրվում։ Եթե ուզում են Սփյուռքի արվեստի աշխարհում մաս ունենան, մենակ խոսքով չլինի, ուղղակի բացեն դերները և մարդիկ իմանան, որ այս դերները իրանք տեղ ունեն, իրանց աշխատանքը գալու այս պատերին կախվի և մարդիկ պիտի տեսնեն Հայաստանում, ճիշտ է, մենք ճիշտ երկու աչքի նման ենք, որ իրար չենք տեսնում։ Անհրաժեշտ են շատ գործունյա արվեստաբաններ և իհարկե շատ-շատ ցուցասրահներ, ասում է գեղանկարիչ Հենրիկ Վարդենիկցին, որը ստեղծագործել է Ռուսաստանում, Եվրոպայում, Ճապոնիայում, իսկ հիմա նրա կտավները հաջողությամբ ներկայացվում են ամերիկյան պատկերասրահների կայքերում։ Նրա երազանքը ժամանակակից ցուցասրահն է հայրենի Վարդենիկ գյուղում։ Եվրոպայում հանդիպել եմ, ասենք, գյուղեր, որտեղ տեսել եմ գալերիան, սրճարան, գրադարան, միասին, սենց մտնոլոր տպարան, նախանձելի է, ինձ թվում է, որ արդեն հասունացել է ժամանակը և մենք ունենք քարոքան տեղաց իհարկե մշակույթի տներ, դրա շուրջ կառուցել է տենց մի մտնոլորտ։ Ստեղծել հայկական արվեստի կայք, համահայկական կատալոգ, հայ արվեստագետների ինկերակցություն, սրանք են լինելու այն կառույցները, որ իրականացնելու են այս մասնագիտական համաժողովի նպատակները։ Տաթևիկ Նալբանդյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Քարաունջն ավելի հին է, քան բրիտանական Ստոունհենջը։ Օքսֆորդի համասարանի գիտնականների խումբը քարաունջի տարիքը հաշվում է 12,000 տարի, մինչդեռ հնեաբանները 4,000 տարի են տալիս։ Հնագիտական արժեք ներկայացնող այս վայրում պեղումներն ու գիտական հետազոտությունները շարունակվում են ու լավ աշխատելու դեպքում քարաունջը միջազգային գիտական աշխարհում կարող է լրջորեն բարձրացնել Հայաստանի որպես հնագույն քաղաքակրթություն ունեցող երկրի վարկանիշը։ Եվրոպայի ողբերգությունն այն է, որ նրա քաղաքակրթության հիմքում դրվել է ոչ թե հայկական, այլ հունական մշակույթը։ Գերմանացի գիտնական